անցել է 32 օր սպանությունից եւ մեր իշխանությունները, իրավապահները իմ գնահատմամբ որևէ որակյալ տեղեկություններ մեզ չեն տալիս, որպեսզի կարողանանք մենք այնպիսի դատողություններ կատարենք կամ այնպիսի եզրակացությունների կանք, որ քիչ թե շատ մեր հարցերին պատասխաններ տեսած լինենք, չենք տեսել, եւ բազմաթիվ առաջարկներ հաշվի առնելով, առաջարկների հեղինակները նաեւ այստեղ են, վերջը որոշել ենք այսպիսի մի հանրային քննարկում սկսել, որը կարող է վերածվել հանրային քննարկումների շարքի, եթե ուրիշ բաների չվերածվի։ Հանցագործության մեջ հայտնի չէ մոտիվը, շարժառիթը, բացի այն ընդհանուր բանը, որ կա իմ կարծիքով ահաբեկչական գործողություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, բայց կոնկրետ կատարման հետ կապված որն է շարժառիթը, որ հենց ասենք Ավետիսյանների ընտանիքն է ընտրված, եւ շատ կարևոր է նաեւ կատարման մեխանիզմը, այսինքն ով, ինչպես եւ ինչ հրահանգով է կատարել այդ հանցագործությունը։ Ինչի համար եմ սա այս հարցերը ասում, որ այս հարցերի պատասխաններով այդ քաղաքական հնարավոր ենթատեքստը միայն կարող է բացահայտվել, իսկ եթե չի բացահայտում, քաղաքական ենթատեքստը առավել եւս ամրապնդվում է։ Մեկ ամսից ավելի անցել, բայց ըստ էության մենք այն նույն տեղում ենք, ինչ որ կայինք առաջին կամ երկրորդ օրը։ Որևէ լրացուցիչ, քիչ թե շատ արժեքավոր նոր տեղեկություն մենք չունենք։ Բոլոր այն 6-ից 8 վարկածները կատարված հանցագործության, որ ես անվանում եմ իրավական իր ճիշտ ձևակերպումը, դա զանգվածային սպանություններ են, զանգվածային, բոլոր վարկածները շարունակում են մնալ սեղանի վրա։ Ռուսաստանի Դաշնությունը չունի որևէ իրավասություն սպանությունների գործով նախաքննություն անցկացնելու։ Չնայած նախաքննությունը իրականացվում է Ռուսաստանի իրավապահ մարմինների կողմից։ Գլխավոր դատախազը Գյումրիում հայտարարեց, որ իրենք հարուցված են երկու քրեական գործ։ Ես մեջբերում եմ իր խոսքերը։ Զորամասը զինված լքելու փաստով հարուցված է, ասեց, ռուսական իրավապահ մարմինների կողմից, եւ սպանության հարցով ասաց, մենք ենք գործը հարուցել, եւ կարծեմ միառնվազն 2 թե 3 անգամ դա կրկնեց։ Եթե այդ գործը հարուցված է, ապա եկեք մեր պահանջները մենք ուղենք բացառապես մեր իշխանություններին։ Մեղադրանք Հայաստանի իրավապահ մարմինները ներկայացրել են, թե ոչ։ Եթե ներկայացրել են մեղադրանք, ապա հաջորդ քայլը պետք է լինի, որը քննիչը իր որոշմամբ պետք է անի, դա խափանման միջոց ընտրելն է, կասկածյալի նկատմամբ ընտրված է այդ խափանման միջոցը։ Դրանից հետո ինչ է պետք անել։ Դրանից հետո ուղղակի պետք է երկու օպեր աշխատող այդ ձերբակալման կամ կալանավորման, առաջինը ձերբակալման, քրիչ-քնիչի որոշմամբ գնան 100-200 ռազմաբազա եւ պաշտոնապես պահանջեն։ Եթե հրաժարվում են հանձնել, ապա այստեղ արդեն գործը շատ է բարձանում, ըստ էության նրանք խոչընդոտում են արդարադատությանը, խոչընդոտում են նախաքննությանը։ Ինչ որ ասեմ, կարող է ֆանտաստիկ թվա, բայց իրավական ընթացակարգը դա է։ Այսինքն նրանք նույնպես ընկնում են ըստ Հայաստանի օրենսդրության քրեական պատասխանատվության տակ։ Ես ձեզ հավատացնում եմ, որ մի օր սա արվելու է, երբ քաղաքական իրավիճակը փոխվի, երբ Հայաստան-Ռուսական հարաբերությունները դառնան միջպետական հարաբերություններ, սա արվելու է, սրանից խուսափելու ձև չկա։ Հայաստանի իշխանությունները քար լռում են։ Տուժողի իրավահաջորդները պարտավոր են այդ արդեն պահանջելու հրապարակային դատակնություն։ Տուժողի իրավահաջորդները, սա արդեն ինձ համար շատ սկզբունքային հարց է, Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի 19 հոդված, սահմանադրությունը դուք գիտեք։ Հայաստանի Հանրապետությունում դատավարությունը տարվում է հայերեն։ Սա սկզբունքային հարց պետք է լինի բոլորին իրավաբանների համար, ովքեր մտնելու են թեկուզ այդ դահլիճ, թեկուզ, չգիտեմ, ռուսական ապարտամենտներով ու զինվորականներով, չգիտեմ ինչ արած, լեզուն պետք է լինի դատավարությունը հայերեն, թող դնեն ինչքան ուզում են թարգմանիչներ, որպեսզի թարգմանեն։ Դատավարության պրոցեսը պետք է իրականացվի հայերեն։ Եկուց կասեմ, որ այդ շտաբ դիվիզիայում է արվելու, դա կրեպստի մեջ է, կրեպստը ռազմական տարածք է, ոչ մեկ չի կարող մտնի, հետո 500 ձևի տարբեր ինֆորմացիաներ պետք է թողնեն, հետո ոնց որ թե մենք էլ այդ ամեն ինչը լեգիտիմացնում ենք։ Իմ կարծիքն է դա, եթե չի հանձնվելու դատական պրոցեսը, չի լինելու Հայաստանի իրավապահների կողմից, Հայաստանի դատարանի,
Ինձ թվում է, որ ճիշտը դա կլինի։ Մենք պահանջենք, որ այդ մարդուն առնեն, տանեն, ինչ ուզում են անեն։